Մարտի 4-ին Գեղարքունիքի Մարսպետ Գնել Սանոսյանն աշխատանքային այց կատարեց Շողակաթ և Ճամբարակ համայնքներ։ Դրախտիկում Մարսպետն այցելել է ստեղի միջնակարգ դպրոց։ Այստեղ գործող 12 դասասենյակների նոր դռների և պատուհանների տեղադրման աշխատանքները մեկնարկել են փետրվարին։ Աշխատանքներն իրականացվել են Շողակաթի համայնքապետարանի դպրոցի տնտեսված միջոցների և բարի գործեր ծրագրի ֆինանսավորմամբ։ Դպրոցում ակնկալում են լուծված տեսնել նաև այլ խնդիրներ։ Մենք մարզի դպրոցների մի մասին հիմա ենք սկսում, ովքեր ֆինանսական լավ վիճակում են։ Մյուսներին սեպտեմբերին կանդադառնում։ Դրախտիկի դպրոցը մեր ուշադրության կենտրոնում է և առաջին առիթի դեպքում Դրախտիկի դպրոցում շատ բան կփոխվի։ Ես ուզում եմ արդյոք օգտվելով շնորհակալություն հայտնել են մարդկանց, ովքեր աջակցեցին պատուհանների և դռների փոխման այս գործընթացում։ Շողակաթ համայնքի ղեկավարի տեղեկացմամբ առաջիկայում դպրոցում կլուծվի նաև գազաֆիկացման խնդիրը, որի բոլոր ծախսերը հոգալու է համայնքապետարանը։ Շողակաթ բնակավայրում Գնել Սանոսյանը ծանոթացավ նաև արևային ֆոտովոլտային նորակառույց էլեկտրակայանների գործնեությանը։ 2019 թվականի մարտի դրությամբ այստեղ գործում է արևային ֆոտովոլտային երկու կայան 3 մեգավատ ընդհանուր հզորությամբ։ Դրանք արդեն 4 ամիս է, ինչ միացված են ընդհանուր ցանցին։ Կայանների գործնեության համար համայնքի կողմից հատկացվել է 6 հեկտար անօգտագործելի հողատարածք, իսկ շինարարության համար ներդրվել է 1.8 միլիարդ դրամ։ Շինարարության ընթացքում Շողակաթում բացվել է 135 ժամանակավոր, իսկ արդեն գործող կայաններում 8 հիմնական աշխատատեղ։ Անպամած էր, չնայած դրան երկու կայան էլ աշխատում էին, մեկ անգամ ևս ապացուցելով, որ մեր մարզը արևային էլեկտրակայանների առումով շատ հարմարավետ տարածք է, մեծ պոտենցիալ ունի և այս ուղղությամբ նույնպես բազմաթիվ գործարարների հետ մենք հիմա համագործակցում ենք։ Մարզում կան մի շարք տարածքներ, որոնք կարող ենք հատկացնել արևային կայաններ կառուցելու համար։ Դպրապագի բնակիչների հետ Գնել Սանոսյանը քննարկեց անտարպապահության և բնապահպանական օրենսդրության խախտման հետ կապված որոշակի խնդիրներ։ Ձմռանը վարելիքի այլ աղբյուր չունեցող այս բնակավայրում անտարտտեսությունից օգտվող ընտանիքների թիվը հասնում է մինչև 700-ի, որոնց համար կառավարությունը սահմանել է տարեկան անվճար հատկացնել 8 խորանարդ մետր ջահ կամ թափոն, որը չի բավարարում, և բնակիչները ստիպված են նաև անտարհատման գնալ։ Իրականացված ստուգումների արդյունքում կազմված ակտերի հիման վրա իրավապահ մարմինները քրեական գործ են հարուցել ճամբարակի անտարտտեսության անտարապահների նկատմամբ։ Բնությանը պատճառված վնասի վերականգնման չափը սահմանվել է 85 միլիոն դրամ։ Հիմա մարդիկ խոսք ասած բերել են, վարել են այսնեք մոմենտների ու ստացվել է, եկել են հիմա գրել, ճնջել, ինչ են արել, ինչ է, այսքան տուգանք է եկել, քյասի գյուղացի է, փախստակ է, որ դիս կարան այդքան պարտքը տան։ Հիմա մեր խնդրակն են, այսքանը լրիվ ես կարճվի, ես գործերա, ես ժողովրդին ազատվի։ Մի ասենք կառավարությունը տրամադրել է անվճար տահակումենտները, տունը ու թուկում։ Այստեղ չկա այդ ճախը, որ հանգարց խոսքի մեկը կարասի, ես ինչ տեսա, այ ժողովուրդը թույլտան բերեն, վառեն տականը, չկա։ Ու ասենք ով որ է, որ հանգարց կասի, ես ինչ տեղը կա, այդ հանք հա գնա, դից մի կուբ կարողա կես կուբ, ես իմ ձիով իշով փետով հավաքի բեր։ Գնել Սանոսյանը հորդորեց հավաքվածներին փոխել վերաբերմունքը անտարի հանդեպ, պայքարելով անտար պահպանության և անտար վերականգնման համար։ Կան հարցաքննվող անձինք անտարապահների շրջանում և գյուղացիների շրջանում, փորձենք մեր համապատասխան կառույցների գործընկերների հետ քննարկել ու լուծումներ գտնել։ Անտարով ապրելը, անտար մտնելը և փայտ կտրելը դա զարգացման այն ուղին չէ, որ այս կառավարությունը տեսնում է, և մենք պետք է համատեղ փորձենք անտարից կտրվել և տնտեսության զարգացման, համայնքների կյանքի աշխուժացման համար այլ ճանապարհներ գտնել։ Գեղարքունիքի Մարսպետ Գնել Սանոսյանը Ճամբարակի համայնքապետի և բնակավայրերի վարչական ղեկավարների հետ քննարկեց նաև հրատապ նշանակության այլ հարցեր։ Հասմիկ Շահբազյան, Խոսրով Խելացյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։